Բարև ձեզ, հարգելի դիտողներ եւ ներկաներ, մեդիա կենտրոնում այսօր հարցազրույց ասուլիս է։ Նշեմ, որ լրանում է Կարեն Կարապետյանի վարչապետի պաշտոնում նշանակվելու 1 տարին, այսինքն նոր կառավարության, արդեն, այսպես ասենք, նոր կառավարության գործունեության 1 տարին, եւ այսօր մենք տնտեսագետ Երևանի պետական համալսարանի դասախոս Բակրատ Ասատրյանի հետ կփորձենք ամփոփել, թե կառավարությունը ինչպիսի ձեռքբերումներ եւ ինչպիսի բացթողումներ է ունեցել այս 1 տարվա ընթացքում։ Նշեմ, որ մեր քննարկման ֆորմատը հարցազրույց ասուլիս է, սկզբի հատվածում ես կանչեցնեմ հարցերը, այնուհետեւ ներկա լրագրողներին հնարավորություն կտրվի իրենց կողմից արդեն հավելյալ հարցեր տալու։ Բարև ձեզ, պարոն Ասատրյան, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Ինչպես արդեն նշեցին, Կարեն Կարապետյանը 1 տարի է ինչ նշանակվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնում, դա 2016 թվականի սեպտեմբերի 13-ն էր։ Դրանից, եթե չեմ սխալվում, 1 ամիս անց ներկայացվեց կառավարության ծրագիրը, որտեղ բազմաթիվ խոստումներ կային, սակայն շատ քիչ էին չափելի խոստումները, երևի սկսենք հենց չափելի խոստումներից, դրանցից մեկը վերաբերում է ներդրումներին, հա, արտաքին ներդրումներին, եւ ամենաաշքի ընկնող եւ ամենակնարկվող խոստումը դա 2017 թվականին 850 միլիոն դոլարի ներդրումներ Հայաստանի տնտեսության մեջ։ Փորձենք հասկանալ, որքանով է հաջողվել, հա, կամ հաջողվում այդպիսի գումար ներգրավել Հայաստանի տնտեսության մեջ։ Ճիշտ ասած, էկոնոմիկայի նախարարությունը մի հաղորդագրություն էր տարածել ներդրումների մասով, ես որպես լրագրող, ոչ տնտեսագետ, դա կարդալուց հետո ճիշտ ասած ամբողջովին չընկալեցի, թե ինչ էր ուզում ասել էկոնոմիկայի նախարարությունը, կա նաև վիճվարչության տվյալները, խնդրեմ։ Նախ տարվա մասին իսկապես տարի է լրացել, եւ այսպես ես իմ համար փորձել եմ եզրակացնել, արձագանքել, ինչ մեր կյանքում ինչ որ էական բան փոխվեց, թե չէ, եւ միանշանակ կարող եմ ասեմ, որ էական փոփոխություններ չկան։ Այն գաղճ մտնոլորտը, որի մասին խոսել են բոլորը թերևս, այդում նաեւ առաջի դեպքը մնում է Հայաստանում, մնում է իհարկե տնտեսական կյանքում ինչ որ տեղաշարժեր եղել են, այդ կյանքը այսպես սառած չի, կամ նաև դրական տեղաշարժեր, ես օրինակ դրեցի, իմ համար փորձեմ հասկանամ, ինչ որ բան կատարվել է, թե չէ։ Ընդհանուր ցուցանիշներով, անցած տարվա ցուցանիշներ, անցած տարվա ասենք նույն ժանակահատված, խոսքը առ այսօր հրապարակված ցուցանիշների մասին է, միջև 7 տարվա 7 ամիսների ցուցանիշները, այստեղ ինչ որ դրական բաներ կան։ Եվ խնդիրը նաև ուղղակի հասկանայինք, այս դրականը պայմանավորված է մեր իշխանությունների գործունեությամբ, կառավարության գործունեությամբ, թե այլ գործոններով, կամ ինչն է ավելի էական ազդեցիկ եղել։ Անկեղծ ասած, ես իմ համար այսպես արձանագրեցի, որ իշխանությունները, ես ընդհանրական եմ ասում, հա, մեծ հաջողությունների այդպես էլ չհասան։ Ընդհանրապես, երբ որ խոսում ենք իշխանության մասին, իշխանությունների մասին մեր երկրում, այս վերջի, այսպես բանավեճն էր, որ ծավալվեց Վիճպետկոմ եւ էկոնոմիկայի նախարարության մասին, հիմք է տալիս մի եզրակացության գալ, որ Հայաստանում իշխանություն իբրև այդպեսին չկա։ Կան ինչ որ խմբեր, քաղաքական կարող ես ասես, կարող ես ընկերական ասել, կան հատվածներ, որոնք այս կամ այն վերաբերմունք ունեն տարաբնույթ խնդիրների նկատմամբ, բայց իշխանություն իբրև այդպիսին, իշխանություն, որը կգիտակցի, թե ինչ երկրում է, ինչ վիճակում է երկիրը գտնվում, իշխանություն, որը ձեռնամուխ կլինի ինչ որ խնդիրներ համակարգային լուրջ դնել, իշխանություն, որը վեր կաղնած կլինի ինչ որ մարդկանց խմբերի, այդու նաև այսպես չակերտավոր, որ ես շատ զգուշ եմ քաղաքական ուժ հայտարարել այն իշխող հատվածը, որի մասին բոլորս պատկերացումներ ունենք։ Այդպիսի իշխանություն Հայաստանում չկա։ Կա իշխանություն, որը մասնատված է, կա իշխանություն, որը ենթակա է ինչ որ փոքր խումբ մարդկանց շահերի, որտեղ նաև դրականը կա։ Կան նաև դրական ձգտումներ, ձգտում, ասենք, չգիտեմ, ապահովել ներդրումների ծավալը, այդ թվերը, որ վարչապետ ներդրողների ակումբ, որը բան ընդհանրապես մարդկանց մի համախումբ է, այդ ներդրողների ակումբի մասին մի այլ կարծիք ունեմ, բայց համակարգված մոտեցում չկա։
տեսեք, անցած տարի մենք ոնց սկսեցինք, այդ մթնոլորտում ինչ որ հարցադրումներ հնչեցին, որը կարծես շատերը ընդունեցին, նաև ինչ որ սպասումներ առաջացան։ Հիշում եք, ազնիվ խոսակցություն սկսեց հասարակության հետ արկա խնդիրների մասին։ Հիմա 1 տարի անց այդ խնդիրներից որը մեկը, այդ հարցադրումներից, այդ հրապարակում արված հարցադրումներից որևէ մեկը կամ մի հատված իրականություն դարձավ, թե ոչ, ես կարծում եմ միանշանակ ոչ։ Ավելին ես կարող եմ ասեմ, այս տարվա գարնան այս քաղաքական միջոցառումը, դու էլի չակերտավոր, որ մեր քաղաքական կյանքում այսպես իշխողը կրիմինալն է, վարչականն է, բայց երբեք քաղաքական բանավեճը չէ։ Այս միջոցառումը եկավ ապացուցելու, որ իշխանությունները ոչ մի ձգտում չունեն, բացի սեփական վերարտահությունը ապահովելուց։ Այդ պարագայում այս համակարգում էլ կամ այս վիճակում էլ ուղղակի խեղտվեցին են ցանկությունները, ձգտումները, որոնք ես չեմ բացառում, որ եղել են ինչ-որ խումբ մարդկանց մոտ, այդու նաև նորանշանակ վարչապետ, այնտեղ թարմ ուժեր, նոր նախարներ եւ այլ եւ այլ։ Կրկին, խնդիրը այնպես չի, որ իշխանության մեջ բոլորը այսպես են կամ այսպես են։ Այնտեղ վստահաբար կարող եմ ասեմ, կան նաև ազնիվ մարդիկ, կան նաև անկաշ առաջխատող կոռուպցիոն էս համակարգերի մեջ չմխրճված, անգամ կարող եք հանդիպել իշխանության մեջ մարդ, որը բիզնես չունի, հավատացեք, ես օրինակ գիտեմ, իմ կարծիքով, հա, որը մեր երկրի համար բացառություն է, հա, բայց թիմ, միասնական ուժ, որը գիտակցում է, որը համակարգային բարեփոխումների խնդիր է դնում, որի արդյունքը պետք է լինի այս կամ այն, իհարկե ոչ։ Նու առանցին նորից այդ ներդրումների թեմայի մասին ինձ իսկապես չեմ խոսել, որովհետև անհասկանալի է, զավեշտալի է։ Պետական մի կառույց իր գործառույթն է իրականացնում, երբ գող չեն եղե, հա, Վիճպետկոմի մասն է խոսքը, մեկ էլ պարզվում է, որ բանա, պատիկ անգամ բարձր թվերով է խոսում այն կառույցը, էկոնոմիկայի նախարարը, որը կարծես իրեն պատասխանատու է համարում կամ կարծես կամ իրեն իրականում պատասխանատու է։ Մենք ինֆորմացիայի սպառող ենք, հա, ինչպես հասկանանք, բանաս, դուք մասնակետ, բացատրեք, հա, մեզ, մենք անբացատրելի է կրկին, այդ մանավեճն էլ է անբացատրելի, որովհետև չի կարող թվերի այդպիսի տարբերություն լինի։ Ես իմ համար բերել եմ եւ ձեր համար կարող եմ ձեզ ներկայացնել, այդ օտրամատրել Վիճպետկոմի վերջի հրապարակումը, այդ խնդրի վերաբերյալ, ներդրումների վերաբերյալ, պատկերը գորշ է, պատկերը վատ է։ Հայաստանը բոլորս էլ գիտենք, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի գիտի, որ Հայաստանը բնավել ներումային միջավայրը չի, ապահոված երկիր չի, Հայաստանի տնտեսությունը փողի կարիք չունի, ինչքան էլ չասեն, չխոսեն, այսա պետք է, սա տենց է, չգիտեմ, ստեղծեն ակումբ, հայտարեն 800 միլիոն, Հայաստանի տնտեսությունը հասել է այն վիճակի, որ փողի կարիք չունի, իսկապես չունի։ Հայաստանում չկան ոլորտներ, որտեղ կարելի է ներումներ անել։ Հայաստանը փակ երկիր է։ Հայաստանում իշխողը այն անձինք, այն անհատներ, այն խում մարդիկ, որոնք իշխող դիրք ունեն քաղաքական, վարչական, նաև տնտեսական կյանքում, վեր են մրցակցությունից եւ ամեն ինչ կանեն, որ իրենց դաշտը չխաթարվի։ Ամեն ինչ անելու են, ճիշտ այնպես, ինչպես ընտրությունների ժամանակ, չեք հիշում ինչ կատարվեց։ Տրամաբանությունից դուրս էր այս այն գործընթացները։ Թաղի խուժանը որոշիչ ուժ էր դառը, թքած ուներ թե իշխանության վրա, թե չգիտեմ վարչապետների ասացի եւ թե վստահաբար եմ ասում մնացած բոլոր քաղաքական հատվածների վրա, միայն սեփական վերարտադրությունը, միայն սեփական տեղը, դիրքը այս համակարգում վերարտադրելու համար։ Այս պարագայում ես սպնդում եմ, որ մենք մի միջավայր ենք, տնտեսական մի միջավայր, որը զարգացման հնարավորությունից զրկված է, փակված է այդ խնդիրը։ Նախ եւ առաջ այն պատճառով, որ իշխանությունը նման պահանջ չի դնում։ Մի երկու խոսք իհարկե թվերի մասին ասելու եմ, ինչ որ տեղաշարժ իհարկե եղել է։ Տեսեք, համեմատում ենք անցած տարվա 7 ամիսները, այս տարվա 7 ամիսների հետ, դրական բանկ կա, ասենք տնտեսական ակտիվության ցուցանիշը մոտավորապես կրկնապատի կաչել է։ Դրականը իհարկե միանշանակ, դրականը արդյունաբերության առաջացի կաչը։ Տեսեք, մեր տնտեսության այսպես շարժիչ ուժերից, հա, ամենաբարձր աճը հենց տնտեսության ճյուղերում, հենց արդյունաբերության մեջ է եղել 12.7%։ Դրականներին ինչ որ բաներ կարելի է այստեղ ընդգծել, դրականներից է արտահանման աճի տեմպերի
բարձր աճը, բայց ես իմ համար եմ հանեցի, որ մեր այս անգամ այս նորագույն պատմության այս վերջի հատվածի համար սա լավագույն ցուցանիշները չեն, որ որևէ իշխանություն կամ որևէ կառավարություն ապահովել է։ Տեսեք, ասենք, նույն արդյունաբերության բարձր աճը։ Մենք կներեք 2011-ին ես ցուցանիշները մանում, ինչ պետք է ուի դեպ, հա, շատ ավելի բարձր է եղել։ Այս տարվա 6-7 ամիսների ընթացքում 12.7%, 2011-ի արդյունքով օրինակ 14%, 14.1%, կամ ասենք արտահանման աճը 21.6%, բայց մենք ունեցել ենք նույն ասենք 11 թվականին ունեցել ենք մոտավորապես 28% արտահանման աճ, դրա նախորդ տարի 10 թվականին ունեցել ենք 42.4% արտահանման աճ, այսինքն մենք չպետք է ղեկավարվենք նրանով, ես տեսնում եմ ինչ-որ պաշտոնյաները ուզում են ցույց տվածնեն, թե ինչքան լավ են աշխատում։ Ինչքան լավ աշխատելը պետք է հասարակությունը գնահատի։ Հիմա ինչքան գլուխ գովա էս պաշտոնյան, էս վարչապետը, էս նախարարը կամ նույն այդ զավեշտը, էկոնոմիկայի նախարարի պաշտոնյաներից մեկը այդտեղ նա որ այսքան ներումներ ա եղել։ Այսինքն պետք է որ մենք արդեն բոլորս երջանիկ լինենք, բայց մենք երջանիկ չենք Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Մի քիչ ավելի վատ ապրում, քան ապրելա ճիշտ անցած տարի ճիշտ այս ժամանակ։ Սա փաստ է։ Եվ սա ամենավառ արտահայտությունը, այն թերևս ամենացավոտ խնդիրն է, որի հետ մեր հասարակությունը բախվել է եւ որից մենք չենք կարողանում դուրս գալ։ Այդ արտագաղթը։ Տեսեք, 6 ամիսների արդյունքն է հրապարակված Հայաստան մեկնացների, Հայաստանից մեկնացների եւ Հայաստան ժամանացների միջեւ տարբերությունը կազմում է 75.5 հազար մարդ։ Իհարկե, մենք բոլորս հասկանում ենք, որ սա տարվա առաջի քեսն է, սրանց որոշ մասը ժամանակավոր աշխատանք են մեկնել, բայց ուզում եմ հիշեցնել, որ անցած տարի այս ժամանակ այդ ցուցանիշը կազմել է 92.000 մարդ։ Իսկ անցած տարվա արդյունքում Հայաստանից մեկնել է նույն այդ հաղթյուրի համաձայն միջպետքում հաշվառման այդ եղանակով մոտ 48.000 մարդ։ Ես մի առիթով հրապարակել եմ, հիմա էլ կասեմ, տեսեք, 2008-ից մինչև 16 թվականը, մինչև 17 թվականի հունվարի 1-ը Հայաստանը մեկել է, թող է, նու կամ մեկնացների եւ ժանասների միջև տարբերությունը կազմում է շուրջ 390.000 մարդ։ Այսինքն սա փախուստի նման երևույթ է եւ այս երևույթը կանխելու պարագայում մենք կարող ենք խոսել ինչ որ հաջողությունների մասին։ Թե չէ կներեք, եթե ներողների ակումբը հավաքվեր, կամ իմ ընկերները հավաքվեն մեր տանը մի հատ լավ քեֆ են արել, օրինակ եմ ասում, դրանից մեր հասարակությունը վատ չի, որ քեֆեր անում են, վատ չի, որ ներողների ակումբներ կա, բայց հասարակությունը Հայաստանը դրան չի շա։ Հայաստանը չի զարգացել եւ պետք է մենք մտածենք եւ հենց այս խնդրի մասին։ Բան ասա դրա, որտեղից է պետք է սկսել։ Այդ դուք նշում եք, որ թվեր հրապարակվում են որոշ դեպքերում հաճելի, որոշ դեպքերում ոչ այդքան, սակայն այդ թվերը հասարակության համար հնչում են որպես թվեր, պարզապես, որոնք իրենց առօրյա կյանքում կենսամակարդակի վրա որևէ ազդեցություն չունեն, եւ այդ ազդեցությունը դուք չափում եք թվերի, հա, արդագաղթի տեմպերով։ Եվ նշում, որ պետք է կանգնեցնել արդագաղթը։ Արդագաղթը որտե՞ղ պետք է կանգնեցնել։ Տնտեսական զարգացման նորմալ տեմպեր հաղորդելով, թե այլ իրավիճակ ստեղծելով։ Միաժամանակ դուք նշում եք, որ Հայաստանի տնտեսությունը այնպես է մոնոպոլիզացված, որ քայլ անել անգամ, ինչքան էլ փող բերես, այդ փողը կարծես թե չի աշխատելու, եթե ճիշտ հասկացա ձեր խոսքերը։ Քայլ չէ, քայլեր կլինեն, բայց արդյունք, էական արդյունք չի կարող լինի, համակարգն է այդպիսի։ Մենք կրկին, մենք ունենք մի համակարգ, նու ամբողջական կարելի ասել, որտեղ իհարկե որոշիչ տնտեսությունը չզարգացող եւ զարգացման որևէ հնարավորություն չունեցող։ Սա եւ բնական պայմաններն են եղել, եւ չգիտեմ շրջափակում, եւ սահմանների փակ լինելը, եւ այս վերջի զարգացումը ԵԱՏՄ-ը անդամակցել, ասենք, Եվրոպայի հետ հնարավոր տնտեսական, ֆինանսական հարաբերությունների նո չզարգացումը, չեմ ուզում ասեմ, հաթարումը, չզարգացումը, այս ամեն ինչը եկեք ուտակվելա, սրան գումարվելա մեր ներքին խնդիրները, այն խնդիրները, իդեպ, որոնք զարգացման միջոց են եղել հենց մեր երկրի համար ընդամենը 5-10 տարի առաջ։ Նույն ասենք մենաշնորը, նույն կոռուպցիան, ես միանշանակ հիշեք ինչ էր կատարում ընդամենը, ասենք 10 տարի առաջ Հայաստանում, 8 տարի առաջ Հայաստանում։
Իշնորհիվ դրա էր ապավում զարգացման բարձր տեմպը։ Հիշում եք այս հյուսային պողոտակամ շինարությունը։ Այդ կոռուպցիոն դասագիրք էր այդտեղ գրված։ Այսօր էլ գնում եք, տեսնում եք, առաջի հարկերով, այդ արևելյան տարածքներով անցեք սեփականատերերի անունով, դուք կտեսնեք, որ ամբողջ վերնախավը Հայաստանի, իշխանական վերնախավը այնտեղ իր մասն է ունեցել։ Հա, սա ինչ-որ պահ նպաստել է զարգացմանը, բայց սա սահմանափակ էր, սա չէր կարող երկարատև արդյունք ապահովել, և մենք, այսպես, կաղնեցինք այդ, այսպես կոչված, կոտրված, հա, տաշտակի առաջ։ Սա է, որ զարգացման կարևորագույն նախապայմանը այս իշխանության հոգեբանության փոփոխությունն է, մտածելակերպի փոփոխությունն է, ուզես չուզես քաղաքական դաշտում այս լուծումների առանցքը հիմքը պետք է դնես։ Մենք չենք կարող այսպիսի քաղաքական միջավայրով, որտեղ խուժանն է, իր պարս, իր կարճ փոքր նպատակներով իշխող խուժանն է որոշիչ դերակատարություն, մենք չենք կարող դրանով որևէ զարգացման մասին մտածել։ Այսինքն, եթե բաց խոսենք, իմ կարծիքով առաջնային խնդիրը պետք է լինի լուծարել այն անիմաստ մարմինը, որի անունն է ազգային ժողով, անհապաղ, որովհետև 10,000 դրամով ընտրվածների գինը ընդամենը ես ալնելու և ավելի վատ ալնելու։ Իսկապես սա բանակայլերի հիմքն է, սա պետք է դառնա, այս պարլամենտը պետք է լինի, այլ կերպ չի կարող լինի, քաղաքական մրցակցության տեղ, ոչ թե այս թաղի խուժանի և այն նրա հորեղբոր տղայի, այն ինչ-որ տեսանկատրություններով։ Այս մրցակցային պայմանների, քաղաքական դաշտում մրցակցային պայմանների ապահովումը կամ մրցակցության այս հնարավորությունների ապահովումը հնարավորություն կտա նաև այլ հատվածներում հասարակության, նաև տնտեսության։ Տեսեք, թե չէ մենք բանը, անընդհատ խոսում ենք, ասենք, այդ մենաշնորների կամ կոռուպցիայի մասին, տարական խնդիր կա, պարզագույն նորմ կա, ազատական, շուկայական տնտեսության պայմաններում բիզնեսի և իշխանության սերտաճումը չարիք է, խնդրեմ, չարիքի լուծման ձևը բոլորս գիտեք, և 10 տարեկան երեխան գիտի, քաղաքական դաշտից դուրս բերեք այն անցած, որոնք բիզնեսով են զբաղվում, կամ մի դարձրեք դրանց բանը, հենասյունը իշխանության ու քաղաքական համակարգի, խնդրեմ, դա արդեն մեծ արդյունք կապահովի, քանի դեռ սրանք մնալու են, մոռացեք որևէ մրցակցային պայմանի մասին։ Կոռուպցիան այս իշխանության բովանդակությունն է, ոնց կարելի է կոռուպցիայի դեմ պայքարել, էությունն է սա, առանց կոռուպցիայի ընդհանրապես կփլվի այս իշխանությունը։ Եվ այլ, այսպես վերևից պետք է իջնի, և ես, այսպես, որ երկեիցը խոսում եմ, ինձ ասում են, չգիտեմ, հուսահատես, ոչ, մենք իրականությունը պետք է գնահատենք և քայլեր անենք։ Հայաստանը դատապարտված չէ, մի կներեք կարճ ուղեղ մի խումբ մարդկանց ձեռը, որ այսպես պետք է լինի։ Մենք կարող ենք շատ ավելի լավ վիճակում լինել։ Մենք հիշեք, էլի ընդհանրը 25-30 տարի առաջ մենք մեծ ձգտումներ ունեցող երկին ենք եղել, մեծ ձգտումներ ունեցող հասարակություն ենք ունեցել։ Այսօր նայում ես այս պաշտոնյաներին, միակ ձգտումը, որ մեջները կա, ցույց տա, որ ինչ-որ բան լավ է։ Կներեք, այդպես զարգացում չի կարող լինի։ Կրկին, ես կարծում եմ վերևից, որտեղ վերև ասած, ինչ չեն հետաքրում այդ անցինք, համակարգային են պետք փոփոխությունները։ Այդ փոփոխությունների պարագայում նույն ասենք անցինք, որոնք այսպես են, նույն պաշտոնյաները, նույն, չգիտեմ, վարչապետները կամ նախարները, որ այսպես են դրսևորվել, ճիշտ հակառակ դրսևորումը կունենան։ Բայց այս համակարգում, իհարկե, պետք է չինովնիկ է, պետք է ցույց տա, որ շեֆ, դու ճիշտ ես և լող լավ ես մեր բարապաշարում և ցանկացած ճանապարհ։ Այսինքն, լուծումը ոչ թե տնտեսական է կամ տնտեսագիտական, լուծումը տեսնում եք բացառապես քաղաքական։ Նախ եւ առաջ։ Այդ հետո են գալիս և կարևորություն ստանում այդ մակարդակի, այդ ունեմ տնտեսական քաղաքականության խնդիրները։ Տեսեք, մենք խոսում ենք տարբեր միջոցառումների մասին, բայց մեր հասարակության մեջ վաղուց խոսք չկա անգամ տնտեսական քաղաքականության մասին։ Կարծում եմ պատճառը շատ պարզ է, իմաստ չկա ուղղակի։ Հենա, տեսեք, վարչապետների մի շղթա գնում է, իրենք էլ տնտեսական քաղաքականության մասին չեն խոսում, որովհետև շատ ավելի բանը վարչարությամբ զբաղվող անձինք են, չեն կարող գլոբալ էս կամ այն ուղղությունը բռնել կամ ապահովել էս կամ այն տիպի զարգացումը։ Բան ասատրյան, տեսեք, կիսանախագահական կառավարման համակարգի պայմաններում ընկալում է այնպիսին էր, որ հանրապետության նախագահը զբաղվում է ավելի գլոբալ խնդիրներով, այլ ստրատեգիական խնդիրներով, իսկ այդ տնտեսությունը, տակտիկական խնդիրների լուծումը
վարչապետի լիազորությունների շրջանակներում է, այսինքն ինչ կատարում է տնտեսության համար պատասխանատու եւ վարչապետը եւ նախագահ, կարծես թե առաջի հարված այդ տնտեսական ձախողումների համար չի կրում, այլ երկրորդական հարված է ստանում։ Ճիշտ է այդպիսի դասակարգում անելը։ Վարչապետ, լավ, տնտեսությունը վատ է, վարչապետ ենք փոխում։ Արդեն 3 վարչապետ, հա, պես 10 տարիների ընթացքում փոխվել է։ Նախ կներեք, համաձայն չեմ ընդհանուր գնահատականի համար, մեր երկրում իշխանությունը ոչ մի բանի համար պատասխանատու չէ։ Ես պնդում եմ, կարող եմ ասեմ, վերեմ օրինակ բանը, ընտրությունների արդյունքը։ Վերջի ասենք 15 տարիների ընթացքում ինչ տեղի ունեցավ։ Կա իշխող ուժ, կա իրական իրավիճակ, հա, տնտեսական վիճակ, ասենք վերջին տասնամյակը վերցնենք 2008-2016 թվականները, որ մեր տնտեսական կյանքում միայն պնդում եմ բացական միտումների հետ են գործ ունեցել, հնայի ծավալի անկում մոտարապես 10% եւ այլ գլոբալ մակրո ցուցանիշներով, նո չէ ինչ որ բաներ կա, ասենք մակրո տնտեսական կայունություն, չգիտեմ, արտահանման աճ, բայց մնացած բոլոր ցուցանիշները բացական են, աղքատության մակարդակի աճ, արտագաղթի ասածը ծավալներ, այդ պարագայում իշխող ուժը կարծես պետք է որ իր գնահատականը ստանար եւ այդ գնահատականի մեջ մի բացական բան պետք է լներ, այ իշխող ուժը անհատ ավելի մեծ հաջողությունների ընտրությունների մեջ հասնում։ Եվ միանշանակ ասեի, որ իշխանությունը որևէ բանի համար պատասխանատու չի։ Կամ ասենք նույն այդ, որ կառավարությունները փոխում են, այդ ես չգիտեմ, լավ, բաթա չեմ կարող ասել։ Բայց ասեք մի դեպ, երբ որ տրվեց գնահատականները, ինչու էսպես տեղի ունեցավ։ Ինչու են ծրագիրը, ասենք, որը ընդունեց 2008 թվականին, իդեպ ես նախորդ անգամ առիթ ունեցել եմ, որ դրել եմ կառավարության ծրագիրը վերլուծել եւ թե հրճակած նպատակները եւ թե կատարողականը։ Ինչու են նպատակները, որ հրճակվել էին, իրականություն չդառան։ Որը մեկը ես քնթիրը չի դնում։ Կարծես ներքին պայմանավորվածություն կա, ասում եմ բան ջան, աղբետ ջան, հերթական ես կառավարությունը կամ վարչապետը, հաշվի միջել ես տեսնեմ այդտեղը։ Այդ մենք այս իրողության հետ գործ ունենք, այդ պարագայում պատասխանատվություն, անպատասխանատվություն, առաջի անձը, եթե պատասխանատու չի, իսկ ակնհայտ է, որ պատասխանատու իր ինքը կարող է իրեն ամեն ինչ թույլ տալ, այդ թվում նաև հայտարարել, որ մենք բանը ծաղկելու ենք ընդամենը 5 տարի հետո, այդ թվում նաև անել են ինչ որ արել է, տալ խոստումներ երբեք չկատարել եւ երբեք կրկին, ճիշտ հասկացեք, իր նպատակը այն չի, որ մեկի աչքը հանե։ Ի վերջո երկիրը մեկն է, այս անձիկ գնալու են, մեկը փոխվել է, մյուսը մնալու է, փոխվել են բոլորը, բայց մեր երկիրը, մեր պրոբլեմները, մեր հայրենիք եղած, չեղած, այս բացական երևույթները մնալու։ Ես դրա մասին եմ մտածում։ Ինչ անենք, որ փոխվի։ Մանավ տեսեք, ես միշտ բերում եմ մեր հարևան երկրի օրինակը։ Աչքի առաջ մենք օրինակ ունենք, որ այսպիսի եւ ավելի վատ մտնոլորտից շատ կարճ ժամանակում, ընդամենը 10-15 տարիների ընթացքում լրիվ նոր մի հատ միջավայր ձևավորվեց։ Ես պնդում եմ, որ կոռուպցիան, ասենք 90-ական թվականներին Վրաստանում անհամատ ավելի բան է, ծավալուն երևույթ է եղել։ Ես կպնդեմ, որ այն երևույթների մասին բացական, որ խոսում ենք, իհարկե շատ ավելի ցավալի են արտահայտությունը ունեցել Վրաստանում։ Բայց այսօր նա երկիրա, որը բազմաթիվ խնդիրներ լուծել է եւ ամենակարևորը ուզում է այս խնդիրները լուծել։ Իսկ մեր իշխանությունը, ես պնդում եմ, որևէ խնդիր չի ուզում լուծի, չէլ պատերազմ։ Այսինքն Վրաստանի խնդիրների լուծման բանաձևը քաղաքական փոփոխությունների արդյունք է, կամ վարտերի հեղափոխություն, այնուհետև 12 թվականին ընդդիմության արդյունք։ Քաղաքական մտածելակերպի փոփոխությունը, քաղաքական մարմինը այդ սկզբունքով ձևավորելու, այդ մրցակցային սկզբունքով, եւ ոչ թե բերել աղբով լցնել, բարի զուն իմաստով աղբով լցնել այդ քաղաքական հատվածը, որ հանկարծ մի բան չլինի, այդ մի բան չլինելը գիտեք ու՞մ համար պետք է լինի, ոչ թե հասարակության, ոչ թե երկրի, այլ կոնկրետ պաշտոնյայի համար։ Ինչ վիճակ, ամոթ չէ սենց պարլամենտ ունենալ, առաջի դեմքից մինչև վերջինը նայեք, ամոթ է ուղղակի։ Հիմա շատերը համեմատում են Բրեժնևյան ժամանակաշրջանի հետ լճացման։ Կարո՞ղ եմ լճացման մեջ։ Միակ, այսպես զուգահեռը, որ ես իմ համար կարող եմ անցկացնել, այստեղ մեր հասարակության մեջ այդ հատվածը արդեն քչացել է, այդ կոմունիստական այդ շրջանի հետ, այդ 80-ական թվականների, այն որ իշխանությունը հասել էր մարազմի բարիզմուն իմաստով, հա, այդ կոմունիստական ղեկավարները, հա, երկիրը ակնհայտորեն նահանջ էր ապրում, փողոցում սովեր, բայց մեծ-մեծ դուրս էին տալի ապագա, չգիտեմ, նվաճումների եւ ապագա զարգացումների մասին։ Մենք շատ ավելի նման ենք կամ
այսպես մի կասկածում եմ, որ այսօրվա իշխանությունները միակ նպատակը որ ունեն, այդ մոդելի վերականգնումն է։ Երբ որ հասարակությունը լուր ու մուջ պետք է բան նստի, խոհանոցներում իրանք ունի խոսելու ինչ-որ խնդիրների մասին, բայց հրապարակում երբեք և ընտրությունների ժամանակ կոմունիստները գիտեք չէ ինչ տոկոսով էին վերարտադրվում։ Մոտավորապես գիտեք 99.5 այո, և ես իմ 9-10-տական տոկոսով։ Սրանց երազանքը միայն դա է։ Թե քացուն են հասարակության վրա, տնտեսության վրա, ժողովրդի վրա։ Պարոն Ասատրյան, ձեր ներկայացրածը ավտորիտար համակարգերին արդեն նույնիսկ տոտալիտար ինչ-որ հատկանիշներով բնորոշվող կառավարման ձևի բնութագիր եք, հա, դուք տալիս, բայց նույն ձևի, հա, կա Բելարուսի օրինակը, որտեղ ավելի կոմունիստական համակարգի մոտ ադմինիստրացիա է հաստատված, սակայն այնտեղ տնտեսական ցուցանիշները շատ ավելի լավն են, հա։ Դա ինչով է բացատրում։ Շատ ավելի լավը եւ լավը բերեք իրար։ Շատ, այո, ավելի լավը, քան Հայաստանը, բայց ես չէի ասի, որ Բելարուսում տնտեսական վիճակը եւ զարգացման կամ տնտեսական զարգացումները համադրելի են, օրինակ, ինչի՞ չենք, մի քիչ էլ բան գնացեք դեպի արևմուտք, նախկին սոցիալիստական երկրները, Էստոնիա, օրինակ, այդ նա ԽՍՀՄ-ն է ասում, այնտեղ լավ բաներ կա, օրինակներ կա, ասենք, չգիտեմ, Սլովենիա կա, Սլովակիա կա, օրինակ եմ ասում, բազմաթիվ մենք շատ լավ օրինակներ ունենք եւ մենք այդ օրինակով պետք է ղեկավարենք, թե ինչպես են ապրում են հասարակությունները, զարգանում են հասարակությունները, որոնք կարողանում են այդ խնդիրները դնել եւ լուծումներ տալ։ Ինչ վերաբերում է տոտալիտարիզմի այս համակարգի բանը, ես մի կասկածել ունեմ, որ այսինքն ինչի կասկած, բաց էի բաց, վերջերս մի վերլուծություն էի տեսել, սոցապ նախարարությունը ինչ-որ մասնավոր մի կառույցի հետ հետազոտություններ արել և հետազոտությանը, խոսքը պետական մարմնի մասնակցության եւ պետական մարմնի այդպիսի եզրահանգման մասին է։ Եվ այսպիսի տողեր մոտավորապես իհարկե փորձը ցույց է տալիս, որ փոքր երկրներում, անցումային տիպի երկրներում զարգացումը կարող է ապահովվել միայն այդ տոտալիտար ոչ դեմոկրատական միջավայր ստեղծելու միջոցով։ Սա անհետեթություն է, բայց ցավոք այս անհետեթությունը հնչեցնում է կամ այս մոտեցումը արտահայտում է պետական կառույցը, սոցապնախարարության, այդ կարծես ժողովրդագրության զարգացման հետ կապված ինչ-որ ուսումնասիրություններ, որտեղ այս բանը կար։ Ես լսել էի նախկինում մեր այսպես մեծ պաշտոնյաները, ոնց էին լավագույն օրինակը բերում, չգիտեմ, Սինգապուրի օրինակը, տոտալիտարի իմաստով։ Նրանք երբեք չխոսեցին անկաշար լինելու, անձնական շահը բանը պետական շահից կամ հասարակական շահից ավելի բարձր չդասելու մասին, նրանք խոսեցին տոտալիտարիզմի մասին։ Եվ այլ եւ այլ, կասկածում եմ, հա, խնդրեմ։ Ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ Հայաստանի տնտեսության վիճակը շատ մեծ է։ Հիմա խնդրում եմ, որպես տնտեսագետ, մեկ տարվա դուք ընդհանուր ներկայացրեցիք, ձեր բնորոշումը ինչպիսին է հիմա այս պահին, այսինքն պաշտոնական վիճակագրությունը ասում է, որ մենք մի քիչ ավելի լավ ենք ապրում, եւ ինչու, եթե մենք լավ ենք ապրում, ինչու մենք չենք զգում այդ լավ դրական մի նախ պաշտոնական վիճակագրությունը ասում է, մեր տնտեսության վիճակը մի քիչ ավելի լավ է, պաշտոնական վիճակագրությունը դեռ չի ասել, որ մենք լավ ենք ապրում, դա տնտեսական վիճակը, տնտեսական վիճակը, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, որ սոցիալական համակարգային խնդիրների լուծելու համար անհրաժեշտ են շատ ավելի մեծ նվաճումներ տնտեսության մեջ, եւ մասնարարպես, երբ որ օրինակ մտածես, նայում ենք ուղղակի դիտարկում ենք մեր տնտեսության կառուցվածքի մեջ տեղի ունեցող փոփոխությունները, այստեղ ամեն ինչ չի, որ լավ է, իհարկե լավ է, որ 12%, 13% արդյունաբերության աճ ունենք, բայց բոլորս հասկանում ենք, որ այս աճը բնավել չի ապահովե, օրինակ, զբաղվածության մակարդակի աճը, կամ ասենք մյուս ցուցանիշը բերեմ, որ մի քիչ երկար չեմ խոսելու, կամ ասենք շարունակական անկումը շինարարության մեջ, եկներեք, սա շատ կարևոր գործոն է, եթե որևէ միջավայրում կան ներդրումներ, կա զարգացում, առաջինը պետք է շինարարության ցուցանիշը պետք է պոզիտիվ լինի, շինարարության մեջ անկումը շարունակվում է,
իսկ շինարարությունը բացի ամենիչից, որ ներդրումների արտահայտման առաջնային հատվածն է, նաև զբաղվածության ապահովման տեսանկյունից հա, այս կարևորագույն ոլորտն է հանդիսանում։ Մի դեպ ասենք, ես հանեցի զբաղվածության պատկերը այս ոլորտում շինարարության մեջ վերջին 5 տարիների ընթացքում ավելի քան 2 անգամ կրճատվել է։ Դուրս բոլորս հասկանում ենք, որ այս բնակարանում պաշտոնական թվերը ամենից չեն արտահայտում, չհաշվառված է այստեղ մեծ հատվածը կազմում, եւ այլ եւ այլ։ Կամ ընդհանրապես, երբ որ խոսում ենք գլոբալ զարգացման, Հայաստանի զարգացման կարևորագույն գործոնը ինք խորին համոզման, ոչ թե կառավարության, իշխանության ջանքերն են, այլ տրանսպորտների աճը։ Անցած այս 7 ամիսների ընթացքում, տեսեք, սա ես պատրաստ եմ ընդունել, որ ասենք բանա, տեղի ունեցավ իշխնորին նրա, որ Կարեն Կարապետյանը դարավ վարչապետ, դեմ չեմ սրան։ 16-17% տրանսպորտների աճ են ունեցել 7 ամիսների ընթացքում։ Սա իր հերթին պայմանավորեց այն, ինչ որ բոլորս գիտենք, արևտի ծավալների աճ, բայց արևտի ծավալի աճի թիկունքում էլ բանա, իմպորտի ծավալների աճն է։ Ասենք լավ է, որ չէ, ինչ անում է։ Արտահանումը աճել է մոտավորապես, թիվը ասեմ, որ մոտավորապես շասը 21.6%-ով եկներեք, բայց ներմուծում ավելացել է 28.5%-ով։ Այսինքն, եթե խոսում ենք աճի մասին, աճի կարևորագույն գործոնը իմպորտի աճն է, որը իհարկե այս ասացումը պայման։ Եվ այլ եւ այլը։ Այս մի քիչ ավելի որ խորանում ես թվերի մեջ, հասկանում ես, որ վաղ է խոսել զարգացման մասին։ Կան դրական ինչ որ բաներ, process-ներ, բայց արդյոք այս process-ները շարունակական են, արդյոք այս process-ների արդյունքում հետևանքով, հա, մեր հասարակությունը էապես շահ է։ Ну, այստեղ միանշանակ ոչ ասածս պատճառով։ Մարդիկ գնում են, փախնում են Հայաստանից, եւ սա դեռ չի կանխվել։ Շնորհակալություն բարձրախոսով, հա։ Շանչերի աճ կամ նա շանչերի կապ աճ вообще շանչերի ցանկը տրանսֆերտի աճ, այն դա ֆինանսից իրացած կապ աճ, այն դա աճ աճ ֆինանսի ես այդպես չեմ ասի, ամեն դեպքում կառավարությունը իր հետքը թողում է, իդեպ բացական հետքեր է թողել։ Ես ձեզ մի հատ օրինակ բերեմ, այսպես խորանում ենք, բայց արժի։ Տեսեք, մի հետարքիր երևույթ։ Անցած տարի, տարվա առաջի 7 անգամ 8 ամիսների ընթացքում մենք ունեցել ենք ըստ պաշտոնական վիճակագրության գյուղատնտեսության բնակարանում աճ 8 ամիսների ընթացքում, ես 8 ամիս ասում եմ բանը, որ դրանից հետո նոր կառավարություն, 8 ամիսների ընթացքում 4.1% աճ, տարվա կտրվածքով ունեցել ենք անկում մոտավորապես 5-6%-ով։ Ինչ է սա նշանակում։ Նախ բոլորս հասկանում ենք, չէ՞, եւ հիշում ենք անցած տարի գոնե անգամ դուք կհիշեք ամենաերիտասարդը։ Ոչ երաշտ է եղել, ոչ ինչ որ կատակլիզմ է եղել, ոչ բանը։ Ես կարծում եմ մի բան է տեղի ունեցել, կառավարությունը, որ նորանշանա կառավարությունը, հրաժարվեց, ասենք, այդ գրչով արդյունքներ ցույց տալու գոնե մի բնակարանում։ Այս երևույթից հրաժարվեց։ Արդյունքում կրկնում եմ, տարին ամփոփեցինք բավականին մինուս թվով, բավականին բան թվով։ Այս տարին են գալիս, այս տարվան են գալիս, ավելի լավ է կարծես, չէ՞, գյուղատնտեսության մեջ, ին պատերացան մի քիչ ավելի լավ է, քան նախորդ տարիները։ Արդյունքը պետք է որ լիներ ավելի մաս 2% անկում ունենք, անկում։ Այսինքն մի լավ բան կա, օրինակ կարելի ասել, ոնց որ հրաժարվել են այդ հավելագրումների, իսկ մեր գյուղատնտեսության մեջ սահմանված ձևն է այստեղ, գրչով են որոշում, թե ինչքան է արտադրության ծավալը, գիտեք, այստեղ իրական հաշվառում չկա եւ չի կարող լինել, դա հետազոտությունների կամ գնահատականների արդյունք հետևանք են այս թվերը։ Այն ժամանակ հանաբար շատ գրգռված էին, մի քիչ ավելի լավ ցույց տային, ոնց որ այստեղ ցույց են տալի բան։ Կան ինչ որ արդյունքներ կան իհարկե, կան արդյունքներ, անգամ չեմ ուզում կասկածի տակ դնեմ այս 6.2% տնտեսական ակտիվությունը, որը բաղում ես մոտավորապես այս ծավալի տնտեսական աճը, բայց միանշանակ պնդում եմ, որ մեր երկրում զարգացում չկա եւ այս նորանշանակ նոր ձևորված կառավարությունը չկարողացավ այս խնդիրը լուծել, հանել Հայաստանը, Հայաստանի տնտեսությունը այս ճահճից եւ զարգացումը ապահովել։ Պարոն Սուտյան, արտաքին բարդքը ինչ վիճակում է ձեր դիտարկմամբ այս 1 տարվա ընթացքում։ Այստեղ էլ, գիտեք, որևէ նախաձեռնություն,
զարգացման որևէ այսպես քայլ անելը իհարկե պետք է պայմանավորվի նաև ու միջոցների բան ֆինանսավորման կարիք ունի եւ արտաքին պարտքը պետք է փոխվի, պետք է աճի։ Խնդիրը այստեղ մանը այդ աճի որակի մասին է։ Ինչի են գլուխներս բռնում, այդքան էլ մեծ թիվ չի, երբ որ հնայի 60% անգամ հնայի չափ, եթե մի երկիր պարտք ունենա։ Ավելի կարևոր է, որ այդ երկիրը, այդ տնտեսությունը զարգացող է, ճկուն միջավայր է, կկարողանան համարժեք միջոցներ միշտ գտնի այս պարտքը վերաձևակերպել, միջոցներ եւ եղանակներ այս պարտքը վերաձևակերպելու իմաստով։ Այս իմաստով մտահոգությունները մեծ են։ Մեծ են նախ եւ առաջ, նախ եւ առաջ այն պատճառով, տեսեք, մեր արտաքին պարտքից գալի մասը մոտավորապես 2-ի ավելի քան 2/3-ը ձևորվեց այս 8 տարիների ընթացքում, 2009, հա, 7, 8, 9 տարիների ընթացքում։ Աբսուրդներն է, որ ծավալում մոտավորապես 4 գուցե ավել միլիարդ դոլարով արտաքին պարտքը աճացնելու պարագան, մենք չկարողացանք որևէ լումայով բարձրացնել մեր հնա։ Իսկ արտաքին պարտքը պետք է որ պայմանավորվեր եւ ոչ միայն համարժեք աճը, հնայի, այլ նաեւ այսպես այդ մուլտիպլիկատիվ էֆեկտը պետք է ներ, զարգացումը, վերարտադրությունը, որի պարագայում մենք պետք է ունենանք անհամատ ավելի լավ արդյունքներ։ Հենց դա է նշանակում, որ պարտքը ուղղվել է սոցիալական ինչ-որ խնդիրների համար, իհարկե բան չի, բոլորս են հասկանում ենք, որ կոռուպցիոն ռիսկը այստեղ շատ-շատ մեծ է, կոռուպցիա չասենք, ակնհայտ գողությունը այստեղ շատ մեծ է։ Այս վերջերս միտեղ բան է, այդ հյուսիս հարավի այդ բանը, օրինակը, պարզվում է 1 կիլոմետր 180 միլիոն 30, հա, 30 կիլոմետր ճանապարհի ամը, 31, մոտավորապես 1 կիլոմետր այն էլ բոլորիս աչքի առաջ է, այդ 30 կիլոմետրը գիտենք, ամենա, այսպես, լավ տեղում կառուցված ճանապարհի գինը 6 միլիոն դոլար է, եկներեք, անգամ Ռուսաստանում, որ իրեն կոռուպցիոն ամենա, այսպես, բարձր հատկանիշներով բնութագրվող երկիրն է, այդ վիճակը չեք տեսնում։ Խնդրեմ, նա։ Այո, խոսում ենք, նա հաշատ հանգիստ բան արեք, ես մի բան եմ ասելու։ Տեսեք, օրինակ այդ մասով այդ բյուջետային կոնսոլիդացիա ասացում, ինչ որ բան արվել է, նաև դրական բաներ, հենց նույն արդյունքները ձեր ասած, դրա հետևանքն է, ակնհայտ է վարչարարության այսպես զարգացում, բարելավում այստեղ կա։ Կոնսոլիդացիայի մասով, եւ թե եկամուտների, եւ թե ծասերի մասով պետք է ինչ որ բաներ, հատվածներ կա, որ խնայողություններ արվում է, բայց կրկին իմ խորին համոզմամբ մեզ հեղափոխություն է պետք էս բնակարանում։ Մենք էլ գիտենք, որ ոլորտը, որ հատվածներից, մենք ուրճացված, ուրճացված պետական ապարատ ունենք։ Լսեք, ես իմ համար հանել եմ այդ թվերը, ասենք 2008-17 թվական, միշտ այդ բազային վերցնում, 2009-ը, որ ճգնաժամի հետ, այնքան չի դարձում իշխանությունը, մեր բյուջետային ծախսերի ընդհանուր կառուցվածքի մեջ ինչ փոփոխություններ են տեղի ունեցել։ Մոտարապես եմ ասելու, դրամային արտահայտությամբ ծախսերը աճել են մոտարապես 60-65%-ով։ Պետական ապարատի պահպանման ծախսերը ավելացել են մոտարապես 250%-ով։ Հասարակական կանգարկ, անվտանգություն մոտարապես եմ ասելու 200%-ով։ Կրթությունը մոտարապես ասենք 15-20%-ով։ Եթե ինֆլացիոն գործունը վերցնենք, ակնհայտ է, որ մեր հասարակությունը, բյուջետային քաղաքականությունը գնացել է բան կրթության այս բնագարից, հա, ուսուցիչներից, ասեք, ոստիկաններին կամ նույնա պետական պաշտոնյաներին եւ այլ եւ այլ։ Այս մասով էլ որակական տեղաշարժեր են պետք։ Բայց ամեն դեպքում, եթե այսպես գլոբալ բան անենք, լսեք, մենք մի երկիր ենք, որ ինչ որ խնդիրներ ելի լուծել ենք համակարգային։ Ես կարծում եմ զարգացման բալանին այնքան էլ ոչ հարկա բյուջետային, ոչ էլ դրամարկային քաղաքականությունների մեջ է։ Մեր հիմնական առանցքային խնդիրը այդ համակարգային փոփոխությունների խնդիրն է, որը հենց այնպես խոսք չի, այդ որ կոռուպցիա ենք ասում, տեսեք, բոլորն են ասում, իշխանությունները, բոլոր այս դաշտում եղածները խոսում են այս երևույթի, սա շատ ավելի լուրջ է, շատ ավելի վտանգավոր է, եւ այստեղ շատ ավելի մեծ ռեսուրս կա, քան թվարկածը շատ կարևոր ոլորտներում, իհարկե հարկաբյուջետային, չի դնդրա արկային։
Բայց ես ուզում եմ երկու բան ասեմ առիթից օգտվելու։ Նախ իմ ակադեմիական մասնագիտությունը, գիտեք որնա։ Դրա մասին ոչ մեկ չի խոսում։ Ժողովրդագրություն, ես 12 տարի աշխատել եմ գիտությունների ակադեմիայի տնտեսագիտության ինստիտուտի ժողովրդագրության եւ աշխատանքային ռեսուրսների բաժնում, այսինքն ես քննիները ինչ շատ բան են անում։ Հա, այդ կենսագրականս մի օր կներկայացնեմ։ Գիտեմ դրանից հետո եղել եմ առաջի պարտամենտի բան, ասեք, առողջապահության եւ սոցիալական հարցերի անձնարժեք նախագահ, հիշում եք։ Հա։ Այսինքն այս խնդիրների մասին էլ պետք է բանանանք, այստեղ վիճակը սարսափելի է։ Բացի թվարկածս, ասվածս, այս երևույթի արտագաղթի, ծավալում արտագաղթի, մենք ունենք մի քանի խնդիրներ։ Նախ բնական վերարտադրության բնական աճի խնդիրը։ Հայաստանը մոտեցել է այն սահմանին, երբ որ մահացողների թիվը սկսելու է գերազանցել ծնողներին։ Այս տարի մենք ես վերել եմ իմ, այսպես, ցուցանիշները, մենք արդեն ընդհուպ մոտեցել ենք այս սահմանին։ Եվ առաջկա 2-3 տարիների ընթացքում ես փաստի առաջկա ու կաղնել։ Բնակցությունը ծերանում է, նվազում են ամուսնությունները, աճում են ամուսնալուծությունները։ Տեսեք, իմ համար փորձեցի իրավիճակը, իդե բանա, տնտեսական իրավիճակի լավագույն բարոմետրերից մեկը այդ բան ամուսնալուծությունները։ Եթե 2008-9-10 թվականների ընթացքում, տեսեք, մոտարապես են թվերը ասում, ամուսնացածների, ամուսնալուծությունների, ամուսնացածների 15-16% էին կազմում, ապա 13-14 թվականին 16 թվական եւս այս թիվը բարձրացել է 20-21-24%։ Այսինքն սա նշանակում է յուրաքանչյուր 4-րդ ամուսնացած զույգը բաժանվում է։ Այստեղ տնտեսական գործոնը շատ կարևոր է։ Այս տարվա առաջին 7 ամիսների ընթացքում, գիտեք ինչ պատկեր է, ամուսնալուծությունները արդեն կազմում են 27%։ Այսինքն յուրաքանչյուր մոտենում ենք յուրաքանչյուր 3-րդ այս ցուցանիշին, որ 3-րդ ամուսնություն ամուսնալուծությամբ է ավարտվում։ Շատ ծանր խնդիր է բանը, տարածքային է խնդիրը։ Տեսեք, Հայաստանի բնակցությունը բոլոր մարզերում, բացի Երևան քաղաքից, բոլոր մարզերում Հայաստանի բնակցությունը նվազում է։ Ընդ որում ավելի արագ տեմպերով, բացի այդ աղետը 30 տարի անց է, բայց էլի մենք գործունենք աղետյալների հետ, աղետի գոտու հետ։ Ամենամեծ ցուցանիշը անկման բնակության թվի նվազման Շիրակն ու Ղորին են։ Բայց մենք ունենք շատ լուրջ խնդրեմ մեր ծայրամասային շրջանները։ Տեսեք, աճի հաջորդ ցուցանիշով, աճի բնակության թվականակի նվազման տեմպերով, բացի Շիրակ Ղորից հետո հաջորդում են Սյունիքը, Տաուշը, Վայքը։ Ծայրամասային եւ ստրատեգիական իմաստով կարևորագույն շրջաններ։ Այստեղ Սյունիքը, ես պապենական Սյունիքցի եմ, սիրտս ցավում է ոչ միայն նրա համար, որ Սյունիքցի եմ, նաեւ բանը, Սյունիքը Հայաստանի տնտեսական, ըստ մարզերի մեջ տնտեսական առաջնային բանը, միավորներից մեկը։ Որտեղ միջին աշխատավարձ ավելի բարձր է։ Միջին աշխատավարձ եւ այլն, եւ այլն, Երևանից ավելի բարձր է դեպի միջինը։ Բայց պարզվում է այս են ինչի մասին մենք խոսում ենք, բնավեր չի ապահովում Սյունիքի զարգացումը։ Դեն ինչը մեր տնտեսության, չէ՞, մեր արդյունաբերության կարևորագույն հատվածներից մեկն է, որը տեղակայված է բանում Սյունիքում, բնավել այդ միջավայրի վերարտադրությունը ճիշտ է, շատ նորմալ բանը չի ապահովում։ Եվ վերջինը դրանով ամփոփեմ, տեսեք, բանը Հայաստանի Հանրապետության մարզերից 5-ում արդեն անցած տարի եւ այս տարվա 7-6 ամսների ընթացքում մահացամ մակարդակը եղել ավելի բարձր, քան ծնունդները։ Դա թվարկածս մարսերն են։ Կրկին, Շիրակը, Լորին, Սյունիքը, Տաուշը, Վայքը։ 6-րդն էլ կար, 6-րդը մոռացա։ Էս է վիճակը եւ ես հրապարակում ցավոք չեմ տեսի անգամ մտահոգ խոսակցություն այս խնդիրների մասին։ Միջտեր պարզը, որ որևէ խնդրի լուծման նախահինքը այդ մտահոգությունը պետք է լինի։ Դուրս են գալի, վիճում են, ասում են, հեսա, չգիտեմ ինչ կան, 800 միլիոն ներդրում ա եղել, 2 միլիարդ միջին տարեկան, ձեր եկա։ Հարց կա այնտեղ, պարոն Ասատրյան, խնդրեմ, Facebook-ից, հա։
Ահա, մեր Facebook-յան էջին լրագրող Սոնա Դավթյան Արարատ News լրատվականից ես հետևյալ հարցն է ուղել։ Օրեր առաջ ԱԳ փոխնախարար Շավարժ Քոչարյանը հավանական չհամարեց, որ Թուրքիան կարող է անդամակցել ԵՏՄ-ին, սակայն եթե հիշենք, որ 2016-ին կնքվել է Վիետնամ ԵՏՄ ազատ առևտրի համաձայնագիրը, դուք բացառում եք, որ Թուրքիան կարող է ԵՏՄ-ի անդամ դառնալ։ Շնորհակալություն։ ԵՏՄ անդամությունը կարելի է մի քիչ ավելի հետ գցել, որտեղ էստեղ եւ թե քաղաքական, եւ թե ռազմաքաղաքական բազմաթիվ խնդիրներ կան լիարժեք անդամակցության համար, բայց ազատ առևտրի այսպիսի մի համաձայնագրի արկայությունը բնավել չեմ բացառում։ Տեսեք, նախ ընդհանուր քաղաքական իրավիճակը, տեսնում եք վերջի շրջանում եւ մասնարարպես Եվրոպա-Թուրքիա հարաբերությունները, այստեղ զարգացում չկա եւ կա ակնհայտ նահանջ։ Այն ցանկությունները, որ Թուրքիան հայտնում էր, այդում նաեւ եվրոպական տնտեսական համակարգի մեջ ընդառում են ասում 8-րդ, իրականություն չեն դառնում։ Միշտ Թուրքիան շատ լուրջ երկիր է, շատ լուրջ երկիր է, կարիք ունի նոր շուկաների դրսևորման, նոր հնարավորությունների, եւ այս իմաստով միանգամայն հնարավոր է այս տիպի զարգացումը։ Կրկնում եմ, խոսքը միասնական տնտեսական այս միջավայրի, միասնական տնտեսական շուկայի։ Թուրքիան մենք անտեսում ենք, բայց չենք խոսում լուրջ, բայց Թուրքիան շատ լուրջ տնտեսական միավոր է։ Թուրքիայի տնտեսությունը զարգացման տեմպերով, զարգացման բնութագրերով մի քիչ ավելի, եթե ոչ շատ ավելի բարվոք է, քան Ռուսաստանի վիճակը։ Ռուսաստանից եթե հանես նավթային հատվածը, կներեք Թուրքիան ավելի ուժեղ տնտեսություն է։ Բայց չեմ ասում, որ 80 միլիոն բնակցություն եւ այլ եւ այլ, լուրջ միավոր է եւ ռուսներ, Ռուսաստանի շարգրգրվածություններ կա։ Այս մեկուսացման պարագայում ըստերության գնում է մեկուսացումը, փորձել են այսպիսի մի հատ բան անել։ Տեսնենք։ Շնորհակալություն բոլոր կանխատեսումներով, մինչև 2050 թվականը Թուրքիան կարող է ընդգրկվել հա 20 լավ առաջատար տնտեսությունների շարքում։ Այո։ Շնորհակալություն պարոն Ասատրյան հյուրընկալվելու եւ հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ մենք տնտեսագետ ԵՊՀ դասախոս Բակհատ Ասատրյանի հետ ամփոփում ենք Կարեն Կարապետյանի վարչապետի պաշտոնում նշանակվելու 1 տարին։ Այսքանը, կհանդիպենք։ Շնորհակալություն։ Չխոսեմ